Ողջույն բոլորին, The Models blogի եթերում սոված երեխեքն են մաշեն տանում։ Ես խմած եմ։ Դու կոֆե ախմել։ Սոված եմ։ Խմեմ միջև հացը։ Մաշնել մաստերս։ Այո, փունչոս է պատրաստում, որպեսզի մենք ուտենք։ Հա, մենք եկել ենք այդտեղ տորտ թխելու իրականում, բայց նեն սոված ենք եկել, որ մաշի տան ցոգորներն ենք ուտում, ինչեւ ինքը մի բան սարքի ուտենք։ Հուսովից չենք մեռնելու։ Так, մեզ պետք է 400 գլխարկ, եթե ճիշտ է։ Շաքարավազ 100 գրամ։ Կհանդիպենք խոհանոցում։ Այստեղ մաշտեմ։ Այստեղ մաշան փոխանեմ պտտում։ Ուխ դի։ Այդ ինչ կանա։ Այդ քո բոֆենա։ Երկու ժամը կոֆես եմ մանգանի կարող ենք ծրել են։ Եվ այդ պատճառով նա սպիտակում է։ Գնում ենք մեղրը հանեցնել, երեք թեյ գցած։ Քանի որ բոլորը ցույց է տալիս ինձ աշխատանքի արդյունքները, ահա եւ իմ փոքրիկ կտրատած վարունգը հիմա պարզապես։ Ես փորձել եմ, Համեմ եմ կտրատում իմ պատրաստած ֆունչոզայի եւ մայրաքաղաքային աղցանի համար։ Դիտես շատ ախորժելի տեսք ունի քո կտրտած կանաչին, հենց քո կտրտածը։ Եկ նայեք ինքը գեղեցիկ տապիչկաներով է սարքում մաշան։ Ուրիշ ճոխտուկես։ Աստեղ կարելի լիներ ձեր գովազդը, ձեր խոջուտը։ Ես քանի որ չեք վճարել մեզ գովազդի համար դիմեք ինձ այդ էլ թարս ցույց տու այստեղ կարող լիներ ձեր գովազդը այլ եմ կրկնում պետք է ժպիտով սարքեք որ համով ստացվի ժպիտը դեռ մենակ բաշտա ժպիտով սարքեք ժպիտը ես կլրացնեմ մայր երեմ մորտիջ այն բանը Ինչի անունը չեմ հիշում, այդ բանի կոտրում ես դրպարում։ Մասը շատ լավ բարե։ Two hours later. Love it. Good journey, girl. Hey, get bolori. Ես ցանկանում եմ Մարիան ուզում է որ դա տեսնեն իրենց տանը։ Համոզ Տործիկը։ Աղջիկը եկեք սրավորենք։ Ես աղջիկը։ Դա բոլորիս կանջատ։ Եկեք մենք ինչ-որ մեկ ինչպես։ Փոփոփում եմ։ Կարագ։